Ձեր այս տարվա կարևորագույն գործը ո՞րն է եղել, որի համար ինքներդ ձեզ կպարգևատրեիք։ Գիտեք, իմ համար երևի այս տարի ամենալավ գործը հենց մեր հաղորդաշարի հիմնադրումն է, Զրույց փաստաբանի հետ նախագիծը։ Տիգրան, ես էլ Արիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել ձեր ամանորը և Սուրբ Ծնունդը, հաջորդ տարի բնականաբար կշարունակենք, նոր թեմաներ կքննարկենք և նոր ակնկալիքներով կմտնենք 2023 թվականին։ Շնորհավորում եմ։ Սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Առաջին հերթին ցանկանում եմ, որ մեր երկրին խաղաղություն լինի, ընտանիքներում խաղաղություն տիրի։ Սիրեք միմյանց, թող սերը շատ լինի։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ I'll never forget the moment we kissed the night of the hayride, the way that we hugged to try to keep warm while taking the sleigh ride.